Ողջույն, սելի հեռուստադի տող, եթերում անհայտ հասե 2-ն է։ Մեկնարկում ենք նոր եթերաշրջան, որն առավել ուժեղ եւ լարված է լինելու։ Հաջող կյանքի ճանապարհները մեզ տանում են այն ուղություններով, որոնց հասցեներն ի սկզբանե անհայտ են։ Պարզապես մարդկային ուժեղ կամքի եւ անկոտրուն պայքարի շնորհիվ այդ հասցեներում եւս նշмарվում են հաղթանակին եւ նպատակին հասնելու հույսերը։ Այսօր մենք սկսում ենք անհայտ հասեի կյանքի երկրորդ շրջանը։ Այս եթերաշրջանում անհայտ հասեի բնակիչների թիվը 20-ն է։ Նրանք չգիտեն, թե Հայաստանի որ տարածաշրջանի ուղությամբ են շարժվում, որովհետև ամբողջ ճանապարհն անցել են փակ աչքերով։ Ողջունում եմ անհայտ հասցե 2-ի բոլոր մասնակիցներին։ Այս վարկյաների սկսած մոռանում եք ձեր քաղաքակիրթ առօրյան և կյանքը, որովհետև բնությունը ձեզ տալու է անկանոն ապրելակերպ, իսկ ինչպես պետք է ապրեք անտառում, որոշում եք ինքներդ։ Տեսնում եք, ինձանից ձախ կապված է ամուր պարան, որը որ ձեզ ուղեկցելու է դեպի այն տարածք, որտեղ որ դուք պետք է ապրեք այս մի քանի օրերի ընթացքում։ Այսինքն դուք գալով անհայտ հասցեի անհայտ հասցե, չգիտեք թե որտեղ եք ապրելու։ Իսկ ինչպես պետք է գտնեք ձեր բնակ տարածքը, դա միանշանակ կուղղորդի ձեզ այս պարանը։ Մասնակիցները կապված լինելով ուղեկցող պարաններից շարժվում են պարանի ուղությամբ, որպիսի հասնելով վերջնակետին գտնեն հաջորդ հուշումը եւ կատարելով առաջիկա բոլոր առաջադրանքները գտնեն իրենց բնակվելու հասցեն։ Ձեզանից շատերին կապել են այս պարաններից, իսկ ոմանք էլ այս պահին ազատ են։ Ինչու համար է դա արված, որպիսի մեկը մյուսին օգնելով գետի մյուս ափից մյուս ափը տեղափոխեք ձեզ մոտ գտնվող բոլոր իրերը։ Եվ այսպես անհայտ հասցե հեռուստանախագծի երկրորդ եթերաշրջանը սկսված է։ Այս ամեն ինչը ինչ տպավորություն կթողնի, բայց իրականում շատ բարդ է։ Այս նախագծում մասնակիցներից եւ ոչ մեկը չգիտի, թե ինչ կարող է պատահել իր հետ օրվա ընթացքում եւ ինչու՞ չէ մեկ րոպե հետո։
Անհայտ հասցեի 20 բնակիչների ճակատագրերը անհայտ են։ Հարգելի հեռուստադիտող, ուզում եմ նշել, որ տիկին Սաննան Արցախյան պատերազմի մասնակից է, վետերան, ինչը եւս ողջունելի եւ կարելի է, ինչպես եւ ապրիլյան քառորյա պատերազմի, եւ քանի որ խոսքը գնաց մեր հայրենիքի, մեր երկրի մասին, այս պահին բոլորս բարի ծառայություն մաղթենք մեր զինվորներին, թող Հայաստան աշխարհը լինի խաղաղ։ Ուզում եմ ասել, որ սա այս եթերաշրջանի ամենահեշտ փորձությունն է, բայց փորձությունը դեռ ավարտված չէ։ Այս պարկում թաքնված է ձեր հուշումը։ Պետք է գտնեք այդ հուշումը, կարդաք և ուղղորդվեք ըստ հուշման կանոնների։ Ինչպես ենք նրանց չարչարելու երկրորդ եթերաշրջանի ընթացքում, ընտրում եմ տեսեք, թե հենց առաջին օրվանից նրանք ինչ իրավիճակների մեջ են հայտնվում։ Անհայտ հասցեն։ Մասնակիցները շարժվելով սլակների ուղությամ պետք է գտնեն հաջորդ հուշումը։ Սլակները որքանով որ ուղորթող են, նույնքանով էլ խճճող և մոլորեցնող են։ Հաջորդ հուշումը Աննան գտավ թաքնված կողովի մեջ, և ինչպես Աննան, այնպես էլ մյուս մասնակիցները, այնքան շփոթված էին, որ վերցնելով հուշող թուղթը շտապեցին թողնել կողովը և հեռանալ։ Բայց նրանք հասցրեցին շուտ կողնորոշվել և կրկին վերադառնալով կողովի մոտ գտան հաջորդ հուշումը։ Հատեղ ու թեմ ես հանել, երեխեք ես գրանցը։ Գրանցը նստեի ծանել։ Հեսա։ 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 Աման, աման։ Աման, ճաման։ Սասը կետի մեր ամանենք այլ։ Ես
սամանի է վերցնեք մեկ հետ։ Այն այմեջ թողել բանքան չկա։ Լավ։ Դեմքով դեպի գետը։ Գետը։ Այնա։ Այնա գետը։ Բանալեքի գետը 40 հայ։ Մասնակիցները փորձում են հնարավորինս ուշադիր լինել և կատարելով առաջադրանք ուշումները ի վերջո գտնել այն տարածքը, որն էլ կդառնա նրանց բնակվելու վայրը։ Սա է լինելու ձեր բնակ տարածքը։ Լողանալու եք գետում, լվացվելու եք գետում, ապրելու եք այս տարածքում։ Որտեղ ենք քնելու բա։ Ինձանից ձախ դրված են աղջիկների համար նախատեսված վրանները, իմ ուղությամբ դրված են տղաների համար նախատեսված վրանները։ Այս վարկյաններից սկսած դուք արդեն կարող եք պատրաստել ձեր վրանները, պատրաստել ձեր անկողինը, որից հետո կստանաք հաջորդ հրահանգը։ Բարի գալուստ, անհայտ հասցե։ Հիշեցնենք, որ անհայտ հասեի կամավորների թիվը 20-ն է, և նրանք մի քանի շաբաթ ապրելով անտառներում պետք է կարողանան պահել ոչ միայն իրենց գոյությունը, այլ տրված առաջադրանքները ճիշտ կատարելու դեպքում հայթայթել սնունդն ու ապրուստի միջոցները։ Ես առաջարկում սա։ Ես դա փորացեմ։ Ես կբացեմ դրանք, դրա հետևանքներով հետո ուտեմ, ոչ կանտա։ Եթե մյուսին առաջարկում ես, քեզ չես օրացի մյուսին առաջարկում։ Դիմանալա պետք աղջիկների ձեռքը։ Ենք եկել ենք մի տեղ, ուսկի տեղը չգիտենք, անունը չգիտենք, աչքերն ես փակ։ Եկանք, տեղավորվեցինք և խաղը սկսվեց։ Այս նախագծում յուրաքանչյուրը պայքարում է իր հաղթանակի համար, իսկ թե ով իրեն ոնց կդրսևորի և որքան կկարողանա ապրել անհայտ հասցեում, դա ոչ ոք չի կարող ասել։ Շատ հետաքրքիր և աշխույժ միջավայր է, բոլորը անհատները, հատ-հատ վերցրած բոլորը, շատ ընտիշ մակարդակով, գաղափարով, բարձր ինտելեկտ, աշխուժ են շատ, տեսնենք ով կլինի հաղթող։ Ճիշտ է, մեր պատկերացումները շատ տարբեր են, կարծում եմ, որովհետև 20 մասնակից ունենք մենք այսօր այստեղ ու 20 մարդն էլ ամեն մեկը յուրովի կարող պատկերացնի այն, ինչը որ մեզ սպասելիա բոլորիս։ Դեռ ոչ մեկին չեմ տեսնում ինձ մրցակից, որովհետև 1-2 մրցակցություն ենք անցել իրար, ինձ թվում է կլինեն ուժեղ մասնակիցներ, որ կարելի է իրանց հետ պայքարել։ Ես տրամադրված եմ շատ մարտական, շատ լավ է, ամեն ինչ շատ հաճելի է, արդեն ընկերներ ձեռք բերեցի, հետագան արդեն ցույց կտա։ Նշենք, որ այսօր անհայտ հասցեի երկրորդ եթերաշրջանի առաջին օրն է, և այսօր ոչ մի մասնակից չի լքելու նախագիծը։ Կարծում եմ, որ նույնիսկ փորձությունները չեն կարող ինձ համար այնքան էլ մեծ դժվարություններ առաջացնել։ Աշխատեմ, որպես այդպիսին մրցակից չունենամ, այլ ուղղակի խաղամ։ Եթե ասեմ, եկել եմ ուղղակի մասնակցելու սուտ կլինի, եկել եմ հաղթելու ու ամեն ինչ անելու եմ, որ հաղթեմ։ Ուսամ հաջողակ կլինեմ մրցույթում, որովհետև իսկապես ունենք շատ լավ մրցակիցներ ունեմ և ունեն բոլորը։ Մրցակիցներ դեռ չեմ գտել ինձ համար, անելու եմ ամեն ինչ, որ հաղթեմ։ Հաղթանակը իմ համար ամեն գնով հաղթանակ չի, նույնիսկ պարտությունը արժանի մրցակցինքը համարեմ հաղթանակ։ Առայժմ ինձ մրցակից չեմ տեսնում, բացի Արմենից Դալակյան։ Սպիտակ դրոշակ եք դնում, կմտածեք, թե դա հանձնվելու նշան է, բայց մեր պարագայում չէ։ Նրանց հնարավորություն է տրվել շփվել և ծանոթանալ միմյանց հետ, որովհետև հաջորդ շաբաթներից սկսած լարվելու են փոխհարաբերությունները և սրվելու է պայքարը։ Մասնագիտությամբ դերասանուհի եմ, բայց
այստեղ ճիշտ ինձ հուշեցին, որ դերասանություն սկիչի էլ ստացվի անել, որովհետև մարդկային գործոնը ինձ թվում է ամենակարևորն է։ Մի տեղ, որտեղ դու չես կարող սովորական հարաբերությունների մեջ մանավանդ խաղային ձևեր թափել։ Ինձ թվում է խաղը մեկն է կամ մի հատ նպատակ բոլորը եկել են հաղթելու։ Ամեն դեպքում կարևորը այն է, որ բոլորը ցուցադրենք հետաքրքիր խաղ։ Մեր դիմաց հոսում է գետը։ Գետի մեջ պահված է ձեր այսօրվա սնունդը։ Գետի մեջից դուրս բերեք սնունդը և այնուհանդերձ պատրաստեք ձեր այսօրվա ճաշը։ Բարի ախորժակ։ Բայց ես առաջարկություն ունեմ, եթե մենք երբոր ենք վերցրեցին, մենք կարանք պահենք մի քիչ, այն որ համար մենք չարճատում։ Հիշեք, այսօր ուտելու ենք հիմա, անցնելա 4 ժամ ուտելու ենք, երեկոյան ուտելու ենք, վաղը ուտելու ենք, կարանք օնակ այսօր կարտոշք եք խորովածու բանել, հիմա։ Առաջարկում եմ, հիշեք մի բան, ժողովուրդ, մեզ սնունդ պետք է պահելու համար։ Դե բողոշտական մեծ, եկեք ես վեշերը վերցրեք, արի ած եք ենք իրարել։ Քանի որ խառն ենք, ամեն մեկս չգիտենք ինչ անենք, ինչ սնունդ ուտենք, մի սուտենք, թե եփած մի սուտենք, դրա համար ես տերևույթին մինչև ժամը 3-ը մենք ոչինչ չենք ուտի։ Փորձել ենք հանտարային պայմաններում մեզ համար չորդի բան, որը որ մեր խմիչքը սարը կպայի, հետե սենց գնակ արձում եմ բոլոր խնդիրների համար անպայման լություններ գտել։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր օրեր կունենանք առաջիկայում, մենք մեզ բավարարվա սկզգանք ու ամենակարևորը երբեք չենք փոշմանի, որ մասնակցում ենք անհայտ հասցե երկրորդ եթերաշրջանին։ Հուսով եմ շուտով կհայտնաբերենք այդ անհայտ հասցեն ու հուսով եմ նաև, որ մեզանից ինչ-որ մեկը կլինի հայտնաբերողը։ Դե կարևորը մասնակցությունն է, բայց մասնակցությունը կարևորը ճիշտ մոտեցումն է, թեկուզ եթե քեզ սպորտություն են տալում, այն որ ասում ես վազելու վրա չէ, միակ մոզգով աշխատես ինչ կարելի անել, նոր անես դա ամեն ինչը, որտեղ ոնց հասկացա, որ պարաններում ենք բարձացանք, այնտեղ թղթի վրա բաներ գրած, շատ ճիշտ հարց է գրած, 10 մետր գնալ, նայել կողքը, այն միանգամից 40 մետրի ճանք, որ ինչ սկալ է գնում։ Կարևորը մտածված խաղ ցույց տալն է եւ գեղեցիկ։ Ուրախ ենք, որ այստեղ ենք ու կհաղթենք, չենք հաղթի, կարևորը այստեղ ենք ու տուն ենք սարքում։ Այսքան։ Անդրու քորա գալի։ Ոչ գիտեմ բաց լիվածը, ու չեմ ինը պատճան այդ ձեզ, ես որ լիվածում այդ բաց ես, բաց կպավորություն է ինչ սող հետ է։ Առաջին փորձը անցել եմ մասնակիցներից Արմենի հետ, շատ դրական լիցքերով, շատ հետաքրքիր խաղա, ընդհանուր ունենք հետաքրքիր կոլեկտիվ, լավ մարդիկ են բոլորը, ձեռք են բերել արդեն ընկերներ։ Թշիկա, այդ փորձություն անցի։ Թշիկա։ Ախա ինչու՞ ես բռնել։ Դերևս բարի են բնակիչները, որովհետև այսօր նրանք ազատվել են քվեարկության վախից, ինչը չեն կարող ասել հաջորդ շաբաթների համար։ Անհայտ հասցեի բնակիչները երկար ու ձիգ շաբաթներ ապրելով անտառներում պետք է կարողանան հաղթարել իրենց տրված փորձությունները
գտնեն իրենց հացն ու ջուրը և միջանցնային ընդհանուր շփման եզրեր գտնելով հնարավորինս մոտ կանգնել հաղթանակի։ Բայց ես տպավորություն ունեմ, մինչև այստեղ եկանք հասանք այդ ճանապարհի մասին։ Դժվարությունը ի՞նչն էր։ Պարանները, որոնք մեզ կապած են, մի պահ եղավ, որ ինձ թվաց ես այսպես կկտրվեմ, այս մասս կնգնի ներքև, այս մասս նորից կնգնի ներքև, որովհետև այս կողմից քաշում են, այս կողմից չեն կարողանում գալ, ինչ որ սենց ճիճու պետք է լինես, որ ստամոքսը չկտրվի։ Ժվարություն չի եղել, որովհետև երեխեքը 4 կողմից օգնում էին։ Հա, հիմա էլ են օգնում։ Երեխեքը օգնում էին, մեկը մյուսի կարողանում էին օգնություն ցուցաբերել, բայց հետո տեսնենք ինչ կլինի։ Դեռ փոքրուց մարզվում եմ սամբո և ջուդո մարզաձևով, բավականին մեծ արդյունքներ ունեմ։ Ձեր խմբում օձի բինձի գունը։ Ասենք թե հիմա փետրը բերի շփորեք։ Մենա կարտոշկա կտրելով է։ Բայց ինքը նխուճում է, կապչում է։ Դա փոքրուն է։ Այսինքն երբ որ ինքը նաձի շտանգա բացի դիտվում չի, երբ որ փետը կա բերի նրբությունը, բրավո։ Եղավ պահ, որ մենք իրար չենք հասկանա կամ արդեն չենք հասկացել։ Անհայտ հասեի բնակիչները դեռ անհոգ են, նրանք չեն էլ կարող պատկերացնել, թե որքան բարդ է լինելու նրանց կյանքը հաջորդ շաբաթներում։ Հետ ես պարի երաշտություն անջատիկ, հա։ Ոչ ոք նրանց չի օգնելու, և ամեն մեկն իր պայքարի, ճարպկության, մտքի և տրամաբանության շնորհիվ կորոշի իր ճակատագիրը անհայտ հասցեում։ Գիշերվա լրության մեջ և անծայրածիր անտառի խորքերում դեռևս շարունակվում է անհայտ հասեի բնակիչների թվացյալ խաղաղարորյան։ Նրանք փորձում են ընկերներ գտնել, չգիտակցելով, որ մի օր հենց այդ նույն ընկերը քվեարկության շնորհիվ նրանցից որևէ մեկին դուրս կթողնի անհայտ հասցեից։ Մասնակիցներ, այսօր մենք ունենք հյուր, ով եկել է և ձեզ ողջունելու, և ձեզ իր խորհուրդները փոխանցելու, և իհարկե ի վերջո վառելու անհայտ հասցեի ռուսանախագծի խարույկը, որը պետք է վառ պահեք մինչև նախագծի ավարտը։ Բոլորիդ էլ քաչ հայտնի է, որ անհայտ հասցեի ռուսանախագծի առաջին եթերաշրջանում հաղթեց պարուհի կրկեսային դերասանուհի Թինա Քեյը։ Բայց Թինան այս պահին երկրից բացակայում է, նա ձեզ փոխանցել է իր ողջունները, և Թինայից հետո երկրորդ հորիզոնականում էր երգչուհի Եվան, ով այսօր եկել է ձեզ բոլորիդ ողջունելու։ Եվա! Եվա, ողջույն, համեցի։ Վարվում է անհայտ հասցեի երկու հեռուստանախագծի կրակը։ Ես ձեզ ցանկանում եմ չկորցնեք ձեր ներսի այն մարդուկին, որը ձեզ երբեմն կարող է թելադրի գժություն, գժություն արեք, կթելադրի այդ պային լռել, լռեք, կթելադրի ինտրիգա կամ ինչ-որ մեկին ինչ-որ մի բան հասկացնել, անպայման արեք։ Եվա ջան, այսպեսի մի հարց եմ ուզում ձեզ ուղղել, այն ձեր նախագիծը վերջացավ, առաջի եթերը, եթերաշրջանը ավարտվեց, դուք կարոտում եք այստեղ, կարոտում եք այն գժությունները, որ այստեղ արել եք, այն պայքարը, որ տվել եք, կարոտում եք այս ամենը։ Անկեղծ կլինեմ, շատ, երբ որ ես եկա անտառ, ինձ մոտ այս տպավորությունը, որ ես պետք է մասնակցեմ նորից։ Լավ մնացեք, ձեզ ամուր կամքի ուշտեսում։ Առաջին շաբաթը բարի է բոլորիդ համար, որովհետև այսօր հեռուստանախագիծը չի լքում և ոչ մի մասնակից։ Այսօր այսքանը, զբաղվեք ձեր առօրյայով, որովհետև առաջիկայում սպասվում է թեժ պայքար և փոխհարաբերությունների լարում։ Բարի գիշեր։ Սելի հեռուստադիտող, ընտրեք ձեր հասցեն, որքան էլ որ անհայտ լինի։ Եթերում անհայտ հասցե հեռուստանախագծի երկրորդ եթերաշրջանի առաջին մասներ կհանդիպեք։